Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հյուրընկալել ենք Իմ քայլը խմբակցության պատգամավոր Արթուր Հովանեսյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հավերը։ Պարոն Հովանեսյան, կարող ենք ասել, որ վերջին շրջանում կարելի ասել ակնառու էր, հա, մինչև ռազմական գործողությունների վերսկսելը, որ Ադրբեջանը ինտենսիվ նախապատրաստվում է այս գործողությունների, ընդ որում նաև քարոզչական ճակատում, ուղղակի հիշեցնեմ, որ արդեն հայտարարվում է, որ սկսվել է պահեստայինների անսպասելի զորակոչ, զինկոմիսարիատներ են կաչվել, մեքենաներ էին հավաքում, և այլն վարժանքների մասնավոր, արդյոք այս առումով կարելի ասել, որ սա անսպասելի ռազմական գործողությունների վերսկսում չէր։ Այո, կարելի ասել, որ անսպասելի չէր, որովհետև, ինչպես և դուք նշեցիք, և Ալիևը իր հանրային խոսքում, և ոչ միայն ուզում եմ Ադրբեջանի վրա մենք կենտրոնանանք, նաև թուրքական իշխանությունների և քարոշչությունները լսենք և ուշադիր հետևենք, թե ինչ գործողություններ են եղել և Թուրքիայի կողմից և Ադրբեջանի կողմից մինչև այս գործողությունների սկիզբը։ Այո, միանշանակ սա անակնկալ չէր, այս ռազմատային հայտարարություններին միանշանակ է, որ որևէ գործողություն պետք է հետևել, որովհետև Ալիևը Ադրբեջանի ժողովրդի առաջ պետք է ցույց տար, ուժ ցույց տար, այսպես ասած, եւ նաեւ ինչու՞ չէ, ինչպես մենք բազմիցս խոսում ենք, շեղեր մի շարք թեմաներից, որոնք գոյություն ունեն Ադրբեջանում, այս առումով մեր բանակը, մեր հետախուզությունը վստահաբար լավ է աշխատել, վստահաբար մենք սպասել ենք գործողությունների, իհարկե այս անգամ չեն ասի, որ հետախուզությունը թերացել։ Վստահ եմ, որ չի լինի տենց բան, ես ուզում եմ նաև, որ մենք այս պահին կասկած չունենանք, որ մեր ռազմաքաղաքական հրամանատարությունը տիրապետում է իրավիճակին և ինչպես արդեն նշվել է, բոլոր հրամանները տրված են, բանակը գտնվում է մարտունակ վիճակում և կատարում է իր առջև դրված բոլոր խնդիրները։ Կարող ենք ասել, որ քարոզչական ճակատում նախապատրաստությունները մասնավորապես այդ շրջանակում էին ադրբեջանական լրատվամիջոցներից մեկի այն հրապարակումները, որոնք պնդում էին, թե վարչապետի, Հայաստանի վարչապետի նախկին խորհրդականներից մեկը ինչ-որ ինտենսիվ շփումներ էր ունեցել և նաև խորհրդապահական բանակցությունների ինչ-որ բացահայտման, գուցե դա բարոյալեկման կամ, չգիտեմ, այդ… Տեսեք, Ադրբեջանի առասարակ քարոշության մասին եթե խոսենք, մենք այսօր էլ անգամ հիմա ռազմական գործողությունների ընթացքում բազմաթիվ են կեղծիքները Ադրբեջանի իշխանության համար հատուկ է ստերով, մանիպուլացնելով ապրել առասարակ, և նա այդ ամենն անում է ոչ միայն Հայաստանին է խաբում, այլ առասարակ ամբողջ միջազգային հանրությանը։ Ինչ վերաբերում է Ալիևի խոսքին, որ ինչ-որ գաղտնի խոսակցություններ, պայմանավորվածություններ, ես կարծում եմ, մինչև գործողությունների սկիզբը տեղի ունեցած վարչապետի հարցազրույցը, արդեն իսկ այդ հարցազրույցում վարչապետը թերևս բացահայտեց և պարզաբանեց, թե ինչ կարող էր նկատի ունենալ Ալիևը, և պարզվում է, որ ոչ թե մենք ենք թաքուն ինչ-որ խնդրանքներով դիմում Ադրբեջանին կամ ինչ-որ պայմանավորվածություններ ձեռք բերում, այլ ընդհակառակը, Ալիևը չի ցանկանում, որպեսզի Հայաստանի քաղաքական իշխանությունները ամբիոնից խոսի Ադրբեջանի ժողովրդի հետ, մատնացույց անելով, որ այսօր նրանք ապրում են մի երկրում, որը պարզապես իշխանությունը, չգիտեմ, սեռական ճանապարհով է փոխանցվում մեկը մյուսին, և կոռուպցիա, մարդու իրավունքների տոտալ ոտնահարում, այսինքն Ալիևը խնդիր ուներ իր ժողովրդի, որպես այդպիսին չգրգռել, և քանի որ Հայաստանի իշխանություններն անընդհատ մատնացույց էին անում այդ ամենի վրա, այստեղ էլ առաջ եկավ այդ թաքուն խնդրանքը պարոն Փաշինյանը։ Այդ թաքուն խնդրանքների և պայմանավորվածությունների վերաբերյալ, տեսեք, ասում եմ, որ այս ռազմական գործողությունների վերսկսումը մի շարք միֆեր քողաձեռնեց, մասնավորապես այն, որ հնարավոր է պայմանավորել Ադրբեջանի նախագահի հետ որևէ պայմանավորվածություն, ըստ էության ցույց տվեց, որ չի գործում, այդպես է։ Պայմանավորվածություն, այո, ցույց տվեց, որ չի գործում, մենք գործունենք, մենք առհասարակ գործունենք մի իրավիճակի հետ, որի հետ գործունենք երևի 100 տարի առաջ, երբ մեզ ուզում էին պարզապես ֆիզիկապես ոչնչացնել։ Այսօր Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունները կատարում են թուրքական քաղաքականության կրողն են պարզապես, և մենք այսօր ռազմաճակատում գործունենք և թուրքական և ադրբեջանական բանակի հետ, ավելի շատ երևի թե թուրքական բանակի հետ, որտեղ մենք տեսնում ենք թուրքական սպառազինություն, թուրք գրոհայիններ, Սիրիայից բերված ինչ-որ գրոհայիններ, այսինքն մենք գործ ունենք ինչ-որ մի ահաբեկչական պետության հետ, միջուկային անգամ ահաբեկչական պետության հետ, որը սպառնում է հարվածել Հայաստանի ատոմակայանին, և այս մարդկանց հետ, այո,
պայմանավորվածության մասին խոսելը թերևս դժվար է, ուժի լեզուն է միայն հասկանալու։ Այ հենց այդ նաև այդպեսի դիտարկում կա, որ այնուամենայնիվ Արցախում պատերազմը դիվանագիտության պատերպարտությունն էր։ Թաթուլ Հակոբյաններ այսպես։ Ես նման կարծիքի չեմ, որովհետև կլիներ դիվանագիտության պարտություն այն ժամանակ, երբ որ հնարավոր լիներ ողջամիտ կերպով զրուցել առհասարակ հիմնախնդրի շուրջ, եւ մենք գործ ունենք մի պետության հետ, որը որ միակողմանի զիջումներ է ուզում, խոսում է միայն ռազմական ճանապարհով խնդրի լուծման մասին, եւ ես չեմ կարծում, որ սա դիվանագիտական ճակատի պարտություն կարելի անվանել, ամենևին ոչ, մենք գործ ունենք մի պետության հետ, որը պարզապես բոլոր սցենարներով գնալու էր այս ճանապարհով։ Ձեր կարծիքով, մասնավորապես հաշվի առնելով Թուրքիայի ներգրավվածությունը, որքան է ռիսկը, վտանգավորությունը, որ կարող է այս բախումը վերածվի լայնածավալ ռազմակաձավալ գործողություններից մինչև անգամ տարածաշրջանային։ Ես ամենևին չեմ ուզում կանխատեսումներ անել, բայց մենք ոչ մեկ անգամ ֆիքսել ենք, որ տարածաշրջանի անվտանգության սպառնալիք է հանդիսանում այսօր Թուրքիան, Թուրքիայի իշխանությունները իրենց ռազմատենչ առասարակ քաղաքականությամբ, որքանով կարող է վերաճել, ես հույս ունեմ, որ հայկական բանակը կզսպի ադրբեջանական եւ թուրքական այդ զինված ուժերի հարցակումը, ոտնձգությունը մեր իրավունքների, մեր ազատության, մեր անկախության նկատմամբ, այդքանով ես հույս ունեմ, որ նման մեծամասշտաբ տարածաշրջանային խնդրի չենք բախվի հայկական բանակի շնորհիվ, բայց միևնույն ժամանակ տարածաշրջանի երկրները պետք է գիտակցեն, որ եթե հայկական բանակը չզսպի ադրբեջանական ագրեսիան, ապա այո, տարածաշրջանի առումով բավականին լուրջ խնդիրներ կարող են առաջանալ։ Հետաքրքիր է նաև, թե ինչպես եք վերաբերվում նրան, որ այս օրերին ավելի հաճախակյացել են պնդումները, որ սա ճիշտ ժամանակն է, որ հարմար պահն է Արցախի անկախությունը ճանաչելու համար։ Ես շատ ուրախ եմ, շնորհակալ եմ հարցի համար, եւ շատ ուրախ եմ, որ այս դիսկուրսը այս օրերին նետվեց հանրային օրակարգ։ Շնորհակալ եմ նաեւ մեր ընդդիմադիր քաղաքական գործիչներին, խորհրդարանական։ Այս հարցը, այո, նաեւ մեր օրակարգում կար, բնականաբար չի կարող չքննարկվել այս օրերին այս հարցը, որովհետեւ երբ խոսում ենք Արցախի ճանաչման մասին, հաջորդ փուլով մենք պատկերացնում ենք լայնածավալ ռազմական գործողություններ, բայց այսօր մենք արդեն ռազմածավալ, մեծածավալ ռազմական գործողությունների մեջ են գտնվում, եւ այո, այս հարցը պետք է մեր հանրային օրակարգում լինի, եւ կա արդեն քննարկումներ կլինեն, այդ քննարկումների մասին մեր հանրությունը կիմանա, որովհետև մենք ասել ենք եւ չենք շեղվելու այդ խոսքից, որ մեր հանրությունը 100%-ով ամեն ինչից պետք է տեղյակ լինի, ինչ կատարվում է առասարակ Արցախի հարցի շուրջ։ Իսկ այն պնդումը, որ դա մեր վերջին, այսպես ասած, կամ այնպիսի փամփուշտ է, ինչպես Իսկանդերի կիրառումը, եւ դա պետքա, կարծում եք, որ հասել ենք այդ։ Միգուցե, միգուցե, բայց ես ուզում եմ, որ մենք առավել մանրամասն արդեն սրան անդրադառնանք քննարկումների արդյունքում։ Շատ լավ։ Չգիտեմ, ձեզ ծանոթ է արդյոք Մարգարիտա Սիմոնյանի այն պնդումը, որ այսօր ասել էր, որ Մոսկվայի հյուրասենյակներում քննարկում են Հայաստանը կամ դատապարտված է վերադառնալ դեպի Ռուսաստան, կամ դատապարտված է։ Ես առասարակ նման մարդկանց հայ չեմ համարում, կներեք, չեմ ուզում։ Դե համապայման չի, որ հենց չէ, ազգության բանը ուղղակի։ Բավական ազդեցիկ մեդիա, ռուսական մեդիաշուկայում։ Որևէ մեկնաբանություն չունեմ նրա ասացին, Հայաստանի Հանրապետությունն անկախ պետություն է, Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի ռազմաքաղաքական դաշնակիցն է, Հայաստանի Հանրապետության բանակը տարածաշրջանի հզորագույն բանակներից մեկն է, եթե ոչ ամենահզորը, եւ երբ որ պահ գա, մեր արտաքին դիվանագիտությունը մեր ռազմաքաղաքական գործընկերների հետ խորհրդակցությունների մեջ է, եւ մենք գործընկերային հարաբերությունների մեջ ենք, եւ ոչ թե հանդես են գալիս խնդրողի դերում։ Մենք գործընկերներ ենք, հավասարի հետ ենք գործընկերներ։ Եվ ինչ է կարծում այնուամենայնիվ հնարավոր զարգացումների վերաբերյալ ձեր կանխատեսումը։ Տեսեք, հիմա գրեթե աշխարհի բոլոր պետությունները, հա, քիչ թե շատ ազդեցիկ հանդես են գալիս կոչերով, կրակի դադարեցման անհապաղ կոչեր անելով եւ փորձանելով լով դադարեցնել ռազմական գործողությունները, կարող են կարծոք ասել, ինչքան կզարգանան այս գործողությունը, ինչքան կտևի։ Կա նաև հորետեսական կանխատեսումներ, հա, պաշտպանության նախկին նախարար Սերան Օհանյանն էր ասել, որ գուցե ապրիլյան դեպքերից ավելի շատ կտևի, բայց նույնիսկ խոսել էր հիշեցնելով 92-ի, որ կարող է մինչև 2.5 տարի հիբրիդային դմանով շարունակվել։ Առասարակ գործողությունների ծավալները դե բնականաբար արդեն անհամեմատելի են ապրիլյանի հետ։
չգիտեմ, կանխատեսումների առումով, թե ինչ կլինի, ինչ սցենարով կզարգանա, Ադրբեջանը արդյոք ի սկզբանե փորձում էր բլիցկրիգ անել, էլի ինչ որ դիրքեր վերցնել եւ ցույց տալ, որ իրենք ուժեղ են եւ այսպիսով նաեւ ծածկեր հուլիսյան դեպքերի ժամանակ իրենց գրած պարտությունը, ամեն դեպքում դա չի ստացվել նրանց մոտ, ինչ հունով կգնա արդեն իսկ մենք եւս որպես այդպիսին մեծ ազդեցություն ունենք սցենարի վրա, որովհետեւ մենք զսպում ենք ադրբեջանական ագրեսիան եւ մեր զինվորականների խոսքով նաեւ հաջողություններ են գրանցում այս ընթացքում, սակայն կոնկրետ իրավիճակ ֆիքսել հիմա այդքան հնարավոր չի, որովհետեւ մարտերը շատ թեժ են եւ անընդհատ իրավիճակ է փոխվում, բայց ձեր նաեւ հարցի մյուս մասը կապված միջազգային հանրության հետ, ես ուզում եմ նաեւ հիշեցնել, որ ազգային ժողովը մենք այսօր հայտարարություն ընդունեցինք բոլոր ֆրակցիաներով, կոնսենսուսային հայտարարություն, որը կազմվել էր հենց 3 խորհրդարանական խմբակցությունների կողմից, եւ ինձ համար շատ կարեւոր շեշտադրում կա այդտեղ, որտեղ մենք պահանջում ենք միջազգային հանրությունից, որպեսզի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չդրվի հավասարության նշան եւ կոնկրետ գնահատական տրվի մարդատիածությանը եւ մարդասիրությանը մեր միջև։ Մեծ տարբերություն կա, մենք տարբեր քաղաքակրթությունների, կարծում եմ, ժողովուրդներ ենք կամ տարբեր քաղաքակրթությունների իշխանություններ ենք առհասարակ եւ մեր միջև չի կարելի հավասարության նշան դնել այն դեպքում, երբ մենք պայքարում ենք մեր կյանքի իրավունքի համար, իսկ Ալիևը պաշտպանում է իր նավթը, իր ժողովրդից գողացած դիզած փողերը եւ ինչ որ հեքիաթների հիման վրա փորձում է մոլորեցնել ու նաեւ առաջին գից մղել Ադրբեջանում ապրող ազգային փոքրամասնություններին, եւ մենք տեսնում ենք, որ նրանց զոհերի 60-70%-ը այդ մարդկանցից։ Իդեպ, քանի որ նախկին լրագրողի հետ եմ խոսում, նա տարբեր մոտեցումների, տարբեր քաղաքակրթական մշակույթեր դավանելու հետ կապված յուրօրինակ դիտարկում էր արել ռուսական լրատվամիջոցներից մեկը, ցույց տալով, թե ինչ տարբեր մոտեցումներ ունեն հեռուստայի եթերում հայաստանյան եւ ադրբեջանի լրագրողները, ասում են, օրինակ Ադրբեջանում տեսահոլովակներ են տեսնում, թե որքան լավն է իրենց բանակը, իսկ Հայաստանում ռեպորտաժները մարտական գործողությունների, ավերածությունների վայրերից են, մարտկային ողբերգությունների, մարտկային ճակատագրերի մասին։ Մենք իհարկե մեր տեսանյութերը այդ առում, այս կոնտեքստում դաժան են, ցավոտ են, բայց մենք խոսում ենք իրականության մասին, մենք չենք ներկայացնում սուտը, կեղծիքը, մենք ասում ենք այն ինչ կա, եւ այդ իրողությունը նրա մասին է, որ մենք ուժեղ հզոր ժողովուրդ ենք, Ադրբեջանը ագրեսոր եւ ահաբեկիչ է այս պահին, եւ մենք պետք է պաշտպանենք մեր հայրենիքը մեր կյանքի գնով, եւ յուրաքանչյուրս պետք է ինչ որ մի բան զոհաբերենք այս անգամ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար, հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Իմ քայլի խմբակցության պատգամավոր Արթուր Հովանեսյանին, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։